հայկական եւ ռատեսելի գործադիր ղեկավար Մարտին Օստերդալն ասում է. «Հիացած են հայկական հյուրընկալությունից եւ որ ամենակարևորն է, զարմացած են։ Ինչքան մարդ է մասնակցել բացման արարողությանը։ Շատ գոհ ենք եւ շատ բարձր են գնահատում հայկական հեռարձակողի կատարած աշխատանքը։ Բացման արարողությունից հետո ես պարզապես ապշած էի, տեսնելով ցուցադրված ստեղծագործական աշխատանքը, կազմակերպման եւ անցկացման որակը, ինչպես նաեւ այն բոլոր միջոցառումների որակը, որոնք կազմակերպվում են եվրոպեայից ժամանած մեր պատվիրակությունների համար. Այս ամենը համապատասխանում է բոլոր ակնկալիքներին, անգամ որոշ դեպքերում նաեւ գերազանցում է», ասում է Մարտին Օստերդալը.